Գյումրու մասին շատ ֆիլմեր են նկարահանվել, սակայն ֆիլմերում միշտ առաջնային է եղել Գյումրու վիշտն ու ցավը։ Ֆիլմը, որը կներկայացվի ձեր դատին, ցավոք կյանքի դաժան իրականությունն է։ Եթե կա ընտանիք, նաև կա ամուսնացնելու ենթակա տղա։ Եթե կա տղա… Էյ, Փալա ջան, ցավդ կհասկնա։ Ցավսուր կհասկնաս, գնա կբլի աղջիկան թե հարսեր ամա։ Էյ, Ղուրբանը սեղնի կբլն է, իրա չակուրգա աղջիկն է, հպը դու դոր ես արժանի, չեմ հասկնա։ Հարս կա համեստ է ու հարսնավարի, հարս կա կնմանի, գել ու գազանի։ Չվախենակ, ձեր թազա հարսն է։ Դա ճիշտ ասած հեջ իմ կերպարին չէր համապատասխանում, ինչ գովեմ էլ ինձ, որտեղ ես շատ համեստ հարս եմ, բայց փորձեցի խաղալ, որտեղ ռեժիսորի ասածը օրենք է։ Նախ էլ Փարսենն է շատ ծիծաղելի, որովհետև իրենքին ծեծեցի ու հրմշտում էի, բան վախենում էր, այն Անդրանիկն էլ էր արդեն վախենում ինձ, ասեց ես չեմ խաղա այս դերը, ծեծեց ասպրամից։ Մտածում եմ, այն էլ ոնց։ Իսկ այս մարդը որոշեց պարկած դառնալ 5000 դոլարի տեր, բայց… Ռաֆիկ, ի՞նչ Ռաֆիկ, վայ Հովիկ, ես քու ուտեղ եսիկ, դո ես քու ենեն, դո ի՞նչ եմ ասել, ո՞ն ես քե դավսոր, ո՞ն ի՞նչ ասես, դո ես էլ քու մամադ էլ, ես ձեր ցեղի բեր, այո բայ եղե բայ, ասի զոկանից բերեմ, բերեցի, դե ավանդեն են տալիս, դե գումարներ կան եւ այլն, այնպես ուրախ ուրախ զոկանից բերեցի մեր տուն եւ ի՞նչ ստացվեց, հայր վեր որ հերգիս է զուրեցի, արուրեքո եղեցի, արկայությունեքո ամեն… Պատգամավոր, դեպուտատ… Տեսնես ինչ են գտել դրա մեջ… Ախր այդ կուսակցությունը շատ հզոր կուսակցություն է… Ինչ որ գիտեք, այս տարի իմ պատգամավորության թեկնածություն սեմ առաջատերը ազգային ժողովը… Օյ ապրիս… Օյ ապրիս… Պդի կերենք… Լոմով եղնի, լապատկով եղնի, պդի կերենք… Մենք պդի հաղթենք Թորմշած Հայաստան կուսակցություն, քերտիր հո ապագա։ Մայլամ երկյումրեցիների լեզվով ասեմ պակ, որտեղ ապրում են տարբեր բնավորությունների տեր հարևաններ, ասենք ես այդ հարևաններից մեկն եմ, ու հանգարց ասենք մի օր առավոտ քնիցս արթնանում եմ եւ որոշում եմ պատգամավորի թեկնածությունս առաջադրել ազգային ժողովում։ Մի բողոքեր բալաճակատագրի։ Դե ասա դու ինչ եկար, հասարես քաղաքը ու հլը հմի էլ բողոքում ես կյանքիցդ։ Չեմ դիմանում, բայց քեզ ինչ էի արել, որ մտար նախիրը չալես շճակատը պատճեց իր այ մամա։ Միացա, միացա, տես բան է դժվարին իրավիճակ, ամուսինը չի աշխատում, ինչ է որ աշխատում է, խմում է, տուն ընդհանրապես գումար չի բերում, սա է իմ կերպարը ու իմ կռիվը իմ ամուսնու հետ։ Հաշվի, հաշվի, դրանք էլ տար ծախի խմի, լրիվ գվլն ես դարել արդեն։ Աղջի։ Ինչ։ Փոխանակ հրավը կանողս ես այդ մարդյան, քանի շիշ կպակսի, հրավը կանունս հրավը կանող խրաս կվերես։ Վայ գետինի մտնես, դրանք էլ ես հանձնելու, որ խմես, այդտեղ խմելու փոխարեն գնա միս բեր։ Մրջաց ժեշինա։ Ճիշտ ասած ինչ չա դուր եկա ֆիլմի ամբողջ պատմությունը, հետաքրքիր էր ինձ համար, որ կային ֆիլմում, հենց սցենարում կային շատ զավեշտական կերպարներ, կերպարներ, որոնք ծարտել դերապաշխումը կատարվել էր ու գիտեի ով եկերի խաղալու մեր թատրոնի պրոֆեսիոնալ դերասանները, ժամանակի ընթացքում աշխատել եմ իրանց հետ ու գիտեի ինչքան հետաքրքիր բան է ստացվելու։ Ուխ մամա ջան, որտեղ հասարնած սապշենի դղրիկ եկա էլի։ Ֆիլմում ես ներկայացնում եմ Ռաֆիկի անորոշ կերպարը եւ մենք ապրում ենք Երևանում, բայց չգիտես ինչու Ռաֆիկը համոզեց կնոջս իր զոհանջին հարազատ կանչեց Գյումրի եւ շատ կար ժամանակահատված անցնելուց հետո գինես վախճանվում է Գյումրի։ Մեկը բացում են ես դնում եմ մեջը։ Մամա ջան, այնտեղ կա մի կետ, որ մարդը կյանքում, իրական կյանքում, կենդանի կյանքում ինքը երբեք չի զգացել եւ չի կարող զգալ, բայց ես տեսա, ապրեցի այդ զգացողությունը եւ
Պարոն Թումանյան! Ես կուզենայի առիթից օգտվելով ողջունել Լոս Անջելեսում գտնվող իմ բոլոր հայերին, գյումրեցիներին, այսպես ասեմ, մի լավ գեղեցիկ ժամանակ կգա, երևի մենք կհանդիպենք միասին, եւ ես դեռ շատ ասելիքներ ունեմ իմ հայ հայրենակիցներին։ Յա Երասխապ, դուք կարող եք ձեռք բերել Երասխապ ֆիլմի միայն արտոնագրված DVD-ները։ Քաղաքի բոլոր վաճառակներից, ահա, ուխ։ Երասխապ, դուք կարող եք ձեռք բերել Երասխապ ֆիլմի միայն արտոնագրված DVD-ները։ Քաղաքի բոլոր վաճառակներից, ահա, ուխ։ Երասխապ։ Ղուլբանը սեղնի կաբլն է, իրա չակուրգա աղջիկն է։ Քուրջան, մարտունիս։ Ay kes pes tagamartun. Si yarvelen. Tik. Kum mamadır kes de çeri ber. Ay ay. Meret zerde munderim. Hayır ver vur hergisiz. Tik pasu veres tunu memec. Tormşats Hayastan kusaktutun. Kum mamadır. Baran Tumanyan. Ya. Yeras.